Այսօր բոլոր խնդիրները, պրոբլեմները թողած, հա, ինչ որ պրոցեսներ են գնում, որոնք ըստ իմ տեսլականի միտված են իրենց վերարտադրության։ Հասկանում եք, զավեշտալի իրավիճակ է ստացվում, զավեշտալի իրավիճակ։ Իշխանության վերարտադրության։ Ես չգիտեմ, կարծում եմ իրենց պետք է հարցնեք, բայց ես համոզված եմ, որ հարցերի առաջնահերթությունը, որը այսօր պետք է քննարկվի, համար մեկ հարցում ենք հնչեցել են Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է, և բոլոր պրոցեսները նոր պետք է մենք հասկանանք, ինչ է գեներացում։ Այսօր շատ հակառակ պրոցես է գնում։ Հասկանում եք, այն տեղեկատվական օրակարգը, որը ամեն օր գեներացվում է դաշտում, խոսքը լրատվական դաշտի մասին է, դա լրատվական ձեր մասին չէ առհասարակ, հա, այն տեղեկությունը, որը գեներացվում է, իսկ մտապահությունը, ոնց որ իրենք ապրում են զուգահեռ Հայաստանում, որտեղ չկան գերիներ, որտեղ չկա կորցրած հայրենիք, որտեղ չկա ծանրագույն սոցիալ-տնտեսական իրավիճակ, որտեղ չկա այդ թուրք-ադրբեջանական վտանգները, որոնք օրեցօր ավելին, ավելին և ավելին, ավելին և ավելանում են։ Ես բնավ կներեք, համարում, որ իրենք այս օրակարգը բերում են այսպես խորհրդարան, քաղաքական դաշտ ցկցկելու համար։ Հասկանում եք, յուրաքանչյուր օրակարգ, յուրաքանչյուր օրակարգ, որը բերվում է և որը չի բխում այն խնդիրների լուծման, հա, շրջանակում, որը այսօր գոյացած է Հայաստանում, ինքը իհարկե չի համապատասխանում առհասարակ Հայաստանի Հանրապետության և հայ ազգի շահերից։ Ես թույլ տվեք զերծ մնամ գնահատականներից, ոչ թե գնահատական, վերլուծելուց, նույնիսկ ցանկությունը չունեմ վերլուծելու։ Ժողովուրդ ջան, ինչից ենք մենք, ինչի մասին ենք մենք առհասարակ այսօր խոսում։ Դուք մի հատ պարզապես տեսեք, ինչ իրավիճակ է առհասարակ ձևավորվել և փորձերը հաբերել քաղաքական, գիտեք, դաշտ, ընդդիմություն և իշխանություն այդ դասական քաղաքական չեմասի արճակատման պրոցեսների մեջ, ինքը բնավ անընդունելի է, որովհետև այն պրոցեսները, որոնք տեղի են ունենում, իրենք ընդհանրապես չեն համապատասխանում այն օրակարգին, որը իրենք փորձում են գեներացնել։ Իսկ եթե համեմատեմ մեծամասնությանը հաջողվի ցրել խորհրդարանը և Նիկոլ Փաշինյանը մնում է Վարշավա։ Եկեք սենց անենք, եթեներով չխոսանք, հազար ներողություն։ Չնայած այն, որ ասում եմ, մենք ապրում ենք այս դարաշրջանում, ամեն ինչ էլ հնարավոր է իրանց կողմից։ Կլինի, կտեսնենք, մի հատ կհասկանանք, որովհետև իրականում հրաժարվում ես նույնիսկ գիտակցես ընկալել, թե ինչ պրոցեսներ են տեղի ունենում, որովհետև այդ պրոցեսները իրանք իսպարջ ոչ մի ձևով չեն շտկում այն իրավիճակը, որը այսօր Հայաստանում զարգանում է, իսկ իրավիճակը իրականում ծանրագույն է, գիտեք, ես հիշում եմ միջև պատերազմը, երբ որ դուրս են գալի տրիբունայից, և հայտարարում ենք, ասում են, գիտեք ինչ կա, այս Թուրքիան զորավարժություններ է անցկացնում, Ադրբեջանը նախապատրաստվում է, իրանց մոտ մոբիլիզացիա, պատերազմ է գալիս, Թուրքիան ներգրավել է եւ այլն, հիշում եմ, անուններ չեմ տա, բայց պատգամավորներից իշխանական ինձ ասում են, ինչի՞ ես բանանում, խտացնում գույներ, ասում եմ, ժողովուրդ, երբ որ մեկը կացնով դրան դեմդ կանգնած, դուրը ծեցում, ասում եմ, եկել եմ քեզ սպանեմ, ու դու ասում ես եկել ա սպանի, դա խտացում չի, դա իրական իրավիճակի վերլուծություն է։ Կամ վերհիշենք նույն հունիսի 5-ի պարոն Ծառուկյանի հայտարարությունը, որ լրիվ սխեման, ու համարյա օրեցով ինքը արդեն ասել էր այն ժամանակ, կհիշեք, հունիսի 5-ին, որ ասել էր, այ այս վիճակն ա լինելու, 3-4 ամիս հետո մենք կանգնելու ենք ծանրագույն, կոլապսի առջև, ծանրագույն, և ինչ արձագանք մենք տեսանք, քաղաքական հետապնդումներ։ Խոսքս ինչի մասին է, խոսքը նրա մասին է, որ նույնիսկ այսօր սթափ և ճիշտ գնահատական իրադարձությունների և զարգացումների իրենք չեն կարողանում տալ, իրենք լրիվ ուրիշ օրակարգով են, ասում զուգահեռ Հայաստանում են ապրում։ Հաստատուտը իրենց ճանապարհների ապաշրջափակումն է, որ Ադրբեջանով արդեն ուղիղ կարող ենք հասնել Ռուսաստան, և երեկվա դեպքերը անգամ Վրաստանի տարածքում ադրբեջացիները քարերով, գիտեք, հարվածել են։ Դուք համարում եք դա հաղթատուտ։ Դե չգիտեմ, հիմա ինչպես է գնահատում, որ ինչպես կարելի է գնահատում, տեսեք, հայկական մեդիաները թիրախավորում, ինչ կարող է լինել, ասենք Ադրբեջան։ Մենք պետք է ավելի գլոբալ նայենք խնդրին, այն ինչ իրենք փորձում են ներկայացնել որպես հաղթաթուղթ, դա իրականում խորագույն պարտություն է,
որովհետև երբ որ իրենք ասում են մենք կարող ենք, չգիտեմ, գնացքով գնալ Ադրբեջանով դեպի Ռուսաստան, բոլորի այնպես բյուրեղի երազանքներ, հա, գնացքով գնալ Ռուսաստան, Ադրբեջանի տարածքով կամ ինչու Բեռնա փոխադրումներ անել։ Բեռնա փոխադրումների տարբերությունը, հա, նույնիսկ եթե մենք վերցնենք ֆինանսական, ինքը այդքան մեծ էլ չի։ Այստեղ խնդիրը պետք է դիտարկել հետևյալ պահով։ Մենք ինչ ենք, մեզնից ինչ են տանում, իսկ մեզնից տանում են հետևյալը։ Վաղեմի, չգիտեմ, 100 տարուց ավել երազանքը Թուրքիայի իրականանումը, վերամիավորումը Նախճևանը, համարեք Թուրքիան եւ Ադրբեջանը։ Ֆիզիկական վերամիավորում, դուք պատկերացնու՞մ եք դա ինչա։ Դե լավ, սենց հա վերլուծենք, երբ որ իրենք ասում են, դե պետք է լինի ապա շրջափակում, պետք է ճանապարհները բացվեն, ճակերտներում դարպասները բացվեն, կոպիտ ասած, չունենալով խորքային անվտանգային համակարգ, ունենալով ոչնչացված իսպարտ բոլոր առումներով երկիր, դուք ո՞նց եք գնում այն քայլերի, որոնք իրականում այդ վտանգները քառապատկում են։ Ո՞նց եք գնում, ես դա եմ ուզում հասկանալ։ Միչև չլինի խորացված, խորքային, բազմաշերտ, անվտանգային համակարգ, չի կարելի նույնիսկ մտածել այսպես կոչված ապաշարժապակման մասին, որովհետև դա ինչ է նշանակում, դու բացում ես դեռ։ Նախատեսված է փոփ վարչապետերի, եթե չեմ սխալվում, այդ հարցով Մոսկվայում քննարկում։ Այո, ես ինչպես չգիտեմ օրակարգը։ Դու չի գնացել արդեն։ Տեսեք, ես գնացք, ես հասկանում եմ ինչ եք ասում, գնացքը գնացել է, թե չէ, հիմա չեմ վերլուծի, հասկանում եք, ստե շատ կարևոր է ինքնին փիլիսոփայությունը այդ մոտեցման։ Մենք կրկին անգամ սևորվում ենք կետերի վրա, բայ այս հատվածը բացեցին կամ այս հատվածում ճանապարհ կլինի կամ չգիտեմ ինչ կլինի, մենք պետք է ավելի գլոբալն ենք։ Ես մի հատ հարց եմ ուզում տամ, եթե Աստված ոչանի, մեկ էլ իրեն գնացին այդ լայնածավալ, կոպիտ ասած, դարպասների բացմանը, հա, որը առաջին հերթին երի եմ կրկնում, բխում է Թուրքիա եւ Ադրբեջանի շահերից, առաջին հերթին, ով է ֆինանսավորելու, մի հատ հարց եմ տալիս, ով է ֆինանսավորելու ճանապարհների կառուցումը, երկաթգծի կառուցումը, մի հատ այդ հարցը կներեք, այդ հարցի պատասխանը ստանանք, ով է ֆինանսավորելու, այ մի հատ խնդրում եմ, մի հատ հարցրեք, ասեք, իսկ ով է ֆինանսավորում։ Գուցե Թուրքիան է ֆինանսավորում։ Իսկ ինչու գուցե։ Եկեք, ես առաջ չեմ գնա, սա ընդամենը վերլուծական, որոշակի վերլուծական, հա, տվյալներից եզրակացություն է, որովհետև նույն Թուրքիան եւ Ադրբեջանը բավականին ակտիվ նախահաշվարկներ են անում եւ այդ նախահաշվարկների մեջ իրենք միշտ ընդհանուր գծի այդ թվային նախահաշվարկներն են իրենք միշտ ներկայացնում, ոմանք ասում են 5 միլիարդ դոլար, ոմանք ասում են 280 միլիոն դոլար, դա չի էական, էականը նաեւ որ ինչ ենք մենք ստանում, հա, այս ճակերտներում ապաշարժապակման դեպքում եւ ինչ են կորցնում։ Պարզապես վերցրեք, խնդրեմ, քարտեզը բացեք եւ նայեք։ Նվազագույնը չունենալով շերտային անվտանգային համակարգ, չունենալով, մենք այսօր լեգիտիմացնում ենք փաստացի թուրք-ադրբեջանական ագրեսիան դեպի մեզ։ Ինչ ենք մենք անում։ Սա են խնդիրները։ Սա են խորագույն խնդիրները։ Մենք փաստը պատանդ ենք դառնում, ես չեմ հասկանում։ Ընդ որում, ես դեզ ասեմ ավելին, այս պարագայում, երբ որ նայում ես Ռուսաստանի Դաշնության բարձրաստիչան պաշտոնյաների, մեր ռուսգործընկերների հետ, մարդիկ ավելի շատ են մեր շահերը պաշտպանում, ավելի շատ են մտահոգված ես բոլոր հարցերը ու ավելի շատ են բարձրաձայնում։